Տեխես հոտել չեմ հասկանում։ Ձերոնք ջերմինց ընդունեցին, ես էլ իրանց հետ էի ջերմ, ի՞նչ կա տեղ։ Դու համարում ես դա նորմալ։ Բայց ի՞նչն է դրա աննորմալ։ Այ քեզ բան։ Մորկուրիս աղջկան տեսել էր, խառնվել էր իրար։ Նստել ա քո գիրկը, ալբոմ եք նայում, էսի մինչ։ Բա էլ ո՞նց նայենք, ես նստեի դիվանին, իրան գնային Մյուսենյակից նայեն, հա։ Ես ի՞նչ ա խոսում։ Ես ճիշտ ա։ Դու կնամոլ ես։ Բայց ի՞նչն է մեկը նամոլ։ Լսի, ի՞նչ ես խոսում։ Լսի, ես մի վարկյան գնացի իմ բնական պահանջները հոգամ, եկա տեսա դու էլ քո բնական պահանջներն ես հոգում, մի կողմից մամայիս ես գրկե, մյուս կողմից մորքուրիս աղջկան։ Բայց մամա թեչ, բայց մորքույդ աղջիկը լավն էր։ Այ մամա ջան, լավ կատակի մամուն էր։ Մենք ոնց որ իրան լավ չենք ճանաչում, ոնց որ առաջ չենք քեզ։ Ես մամայիս տուն եմ գնում, ամեն ինչ շատ լավ կանցնի։ Ես ուզում եմ, որ դու մենակ ինձ վրա նայես։ Հենա նայում եմ, էլ ի՞նչ ա ուզածը։ Հենց հարցը դա է, երբ որ մենակ ենք նայում ես, հենց աղջիկը հայտնվում իրան ես նայում։ Լսի լավ, վերջացրու էլի։ Հասկացա, ֆարս ասա։ Դե դիքայ թեման անընդհատ քննարկես կարա։ Հասկանում ես, մատերի արանքով թե չին է։ Տենաս մամա այդ տունը ոնց կասի։ Նոր տարի շնորհավոր տղես, ոնց էի քեզ կարոտել։ Դուք էլ երևի կարան եք, բայց վատիկը չի բալես։ Շնորհակալ եմ, դուք էլ վատիկը չեք, տիկին։ Առանց տիկինի, պրոստը լավրա։ Որքան ուրախ եմ, որ եկել եք։ Լավ էլ տղուս նայում ես, փորակցել։ Հլը սրափոյն մտի կարա։ Հա, ճիշտ է։ Մնում ա ինքն ինձ օգնի, ես էլ փորկցեմ։ Դե եկեք ներս, երեխեք ջան, բալես քո սիրած պասուս տոլմեն եմ եփել։ Գուրգեն ջան, աղբերը զանգեց, ճամփին են, հեսա իրանք էլ կգան։ Ասեց, որ գնացել եք իրանց տուն, սաղ տունը ջարդ ու խուրդ է կարել, հա։ Հուսով եմ ստեղ ձեզ նորմալ կպահեք։ Բարև երեխեք։ Եկա, ակյակ, սա իմ ամուսինն ա։ Գուրգենի ընկերուն եմ, կարա։ Շատ հաճելի ա, բալիկ ջան։ Ես ուր ես առաջ կաս։ Դարել ես նոր տարվա լիմոնադ։ Հող կա ջեբդ, մերկու կոպեկ տամ ծախսի, նոր տարի ա, բան ա։ Չէ, շնորհակալ եմ, հետ էր մենում պակաս, որ ինձ փոքր լակոտը ինձ փոխտար ծախսեի։ Գուրգեն, որը թե ոնց ես խոսում։ Ինչ էր, ինձ 5 տարի փոքր ա մամինքը, ես իրան ոնց կարամ պապա ասեմ։ Հե, հե, վերջացրու։ Եկեք ես նոր տարին հարամ չանենք։ Էս աղբերը տել կգա, մի լավ խաղ կա ընդի դրած, խաղը կխաղանք մեր համար, կցրվենք, լավ։ Կարա ջան, մի հատ ռուլի տարա, ոնց են այդ խաղը խաղում։ Բացատրեմ, քո թիմակիցը պետք է գուշակի այս վերևի բառը, բայց հուշելուց չպետք է օգտագործի այս ներքևի բառերը, եթե օգտագործես այդ բառերը կհնչի զանգը։ Շատ լավ, երեխեք, ես հանայեք ձեզ ինչ օրն ենք ծում, բմբլահան դիանենք, ես ու մարդը։ Ինքան կրեմ, դառնաս կրեմ։ Ով ես կսում։ Ես ու մարդըս։ Կուկ դու նայ բարոյը չէ ուշեն, ես է ժամը կպահեմ։ Սա վերցրու։ Պատրաստ, սկսեցինք, գնաց։ Ուրեմն լսի, դա ավտո իմ ասա։ Ինչ։ Ավտո մեքենան դեղ գրած ա։ Կար ասական ճիստակ չզ Ոչինչ, սիրուն ջան, ուրիշը վերցրու։ Լավ, ես այդ շատ եմ սիրում։ Ջահել լակոտների։ Ոչինչ, սիրուն ջան, բանտեղ մի դիր, կենտրոնացի, մի շեղ, իդա վայրաս ասա։ Կենտրոնացի, դու հանգիս, լսի, ես այդ միշտ կլեպով եմ։ Չե մուշկա։ Ճիշտա։ Ապրես։ Հաջորդը։ Ես իրա հոտից զզվում եմ։ Քո մեծ տղեն։ Գանգուր մազեր ունի։ Գանգուր մազեր ունի։ Արդեն ֆազերս գցում ա։ Դե մեծ տղա է։ Չէ, չէ, առաջվա մարդուս, ինչ ես ասում։ Ոչխար։ Ա, ճիշտ ա։ Խոմ չես նեղվում, ապեր, որ սենց բաներ ենք ասում։ Լավ, ժամանակը վերջացա։ Վերջ։ Շատ լավ է, շատ։ Երկու միավոր ունենք։ Ո՞վ է հաջորդը։ Մենք։ Դու կիմել դու ժամանակը պահի։